Վերջին մեկ տարվա ընթացքում Արցախում մշակվում էր մի փաստաթուղթ, որն առաջիկա տարիներին պետք է ուղեցույց լինի agrarային հռչակված երկրի գյուղատնտեսության զարգացման համար։ Հայեցակարգում իր ծանրակշիռ տեղը կունենա պտղաբուծությունը, որում ծավալվելու նախապայմաններից մեկը կլինի ոռոգման ժամանակակից տեխնոլոգիաների, մասնավորապես ջրախնայող համակարգի ներդրումը։ Գյուղնախարարությունում կայացած շնորհանդեսին հավաստիացրել է նախարար Միրզոյանը։ Պարտադիր պայմանը դառնալու արդեն 1 հեկտարից սկսած յուրաքանչյուր արտադրական նշանակության այգու համար։ Նոր հայեցակարգում թիրախային է լինելու հատկապես ինտենսիվ այգեգործությունը, մանրամասնում է հիմնական բանախոս Ոռոգմանը։ Գյուղատնտեսության փոխնախարարը հիշեցրեց, որ դեռևս 2016-ից պետականորեն իրականացվում է ջրախնայող տեխնոլոգիաների ներդրման խթանման ծրագիրը, որի իրական նպատակը ոչ թե պարզապես ջրի խնայողությունն է, այլ ջրի օպտիմալ օգտագործումը։ Արդեն գործող ծրագրին զուգընթաց այս ոլորտում եւս 2 ծրագիր կմեկնարկի։ Առաջինը Հայաստան համայնքական հիմնադրամի հետ համատեղ կիրագործվի։ Այն տարածքներում, որտեղ ոռոգման հնարավորություն չունենք, մոտ 600 հեկտարի վրա մենք ունենալու ենք խորքային հորատված ոռոգման համակարգեր։ Ոռոգմանը մանրամասնում է աշխատել են շրջվարշակազմերի հետ։ Վերջիներս հորատման մոտ 70 հայտ է ներկայացրել, սակայն ուսումնասիրելով տարածքների ռելիեֆային յուրահատկություններն ու ստորգետնյա ջրային պաշարների չափը կբավարարվեն հայտերից 37-ը։ Դրանց մեծ մասը լինելու է Մարտունու եւ Ասկերանի շրջաններում, որտեղ գտնվում են Արցախի գյուղատնտեսական նշանակության հողերի մեծ մասը, բայց հակառակ ստորգետնյա ջրային ռեսուրսների առկայությանը այդ հողերը մնում են անջրտի, մշակության համար աննպատակահարմար։ Բացի դրանից հաշվի են առնվել նաեւ պոտենցիալ օգտվողների քանակը։ Բոլոր այս չափագրման եւ գեոդեզիական աշխատանքներին մեծապես նպաստել է Շուշիի տեխնոլոգիական համալսարանի ներուժը։ Երրորդ ծրագիրը դա արդեն մասնավոր ներդրումների հաշվին, ոչ սեփական պետպաշտի ֆոնդերի հողերի օգտագործման հաշվին մասնավոր ներդրումների ներգրավումն է ինտենսիվ այգեգործության ծրագրերում։ Արդեն կա ծրագիր Մարտակերտի շրջանում շրջկենտրոնից մոտ 8 կիլոմետր հեռավորության վրա 550 հեկտարի վրա նրան այգի հիմնել։ Ներդրողները կլինեն ինչպես ազգությամբ հայեր, այնպես էլ օտարերկրացիներ։ Սա եւս մեկ քայլ կլինի մեր տնտեսությունում արտասահմանյան կապիտալի ներգրավման ուղղությամբ։ Հեռահար այս ծրագրում պետությունը ստանձնել է ենթակառուցվածքների բարեկարգման, մասնավորապես համակարգերը էլեկտրաէներգիայի մատակարարման ցանցին միացնելու պատասխանատվությունը։ Իսկ ինչու է շեշտը հենց նրան վրա դրվելու, հարցին պատասխանեց պետական նախարարը։ Օր-օրի աշխարհում տարածում է ստանում եւ ինքը որպես որակականի հատկություններով, օգտակարությամբ, ինչու՞ չէ նաեւ համային առումով։ Եվ մեծ պահանջարկ կա։ Եվ մյուսը մեր բնակլիմայական պայմանները լրիվ բավարարում են ստանալ բարձր բերք։ Ճիշտ մշակման պարագայում 1 ծառից 100 կիլոգրամ բարձրակարգ նոր հավաքելը միանգամայն իրատեսական է։ Արայիկ Հարությունյանը խոստովանեց, տեսել է անձամբ նոյեմբերի վերջերին հեռուստամարաթոն 2017-ին մասնակցելու նպատակով Ամերիկայի Միացյալ Նահանգներ այցելության ընթացքում։ Խաղողի վազի նման նռան քանակ եմ տեսել։ Այգին Ֆրեզնոյում էր, որտեղ ծառերը սրսկվում են միայն ըստ անհրաժեշտության։ Սննդի անվտանգության հարցը հենց պտղի աճեցման ժամանակ են կարգավորում եւ հայտարարեց, Արցախում թեման արդեն օրախնդիր է։ Սա պիտի վերահսկենք, կանոնակարգենք։ Ներկաները իշարս այլ խնդիրների խոսեցին նաև դրսում մասնագետների վերապատրաստման անհրաժեշտության մասին։ Ծրագրվում է 10-ից 15 երիտասարդների մասնակիցը դարձնել Արցախից դուրս տեղի ունեցող գործընթացներին։ Անդրադառնալով ոռոգման կաթիլային համակարգի ներդրմանը, պետական նախարարը նշեց, որ նոր հայեցակարգով չի սահմանվում վարկերի տրամադրում։ Պետաջակցությունը կլինի միայն փոխառությունների եւ դրամաշնորհների տեսքով։ Ի դեպ, խոստացավ գյուղնախարարություն, գյուղի եւ գյուղատնտեսության աջակցության հիմնադրամ շրջվարչակազմեր շղթան կգործի նոր ավելի դյուրին ընթացակարգով։ Իսկ վերջում հայտարարեց, եթե լինեն ջրային ռեսուրսների հայտնաբերման նոր առաջարկներ, պետությունը կաջակցի։ Գյուղնախարարությունն էլ հանրարարական ստացավ Արցախի ջրային ռեսուրսների ուսումնասիրություն կատարել, հաշվի առնելով նաև խորհրդային ժամանակներից մնացածը։